Պիտանիության ժամկետն այն ժամանակահատվածն է, որի ավարտից հետո ապրանքն իր նշանակությամբ օգտագործման համար պիտանի չէ։ Սննդամթերքի, օծանելիքա կոսմետիկական ապրանքների, դեղորայքի, դեղամիջոցների, դեղանյութերի, կենցաղային քիմիայի ապրանքների և նման այլ ապրանքների համար արտադրողը պարտավոր է սահմանել այնպիսի պիտանելության ժամկետ, որի ավարտից հետո ապրանքը իր նշանակությամբ օգտագործման համար պիտանի չէ։ Այդպիսի ապրանքների անվանացանկը հաստատում է կառավարությունը։ Արգելվում է ապրանքի վաճառքը կամ աշխատանքի կատարումը օրենքով սահմանված պիտանիության ժամկետի ավարտից հետո, ինչպես նաև այն աշխատանքի կատարումը կամ ապրանքի վաճառքը, որի համար պետք է սահմանված լիներ պիտանիության ժամկետ, բայց չի սահմանվել։ Առանց պիտանիության ժամկետի, պիտանիության ժամկետը անցած ոչ ընդեռնելի պիտանիության ժամկետով, պիտանիության ժամկետի կրկնակի մակնշմամբ, արտադրողի կողմից նշված բնօրինակ պիտանիության ժամկետը ջնջված և նոր ժամկետի նշումով, հայեն մակնշում արտադրողի կողմից նշված բնօրինակ պիտանիության ժամկետի վրա փակցված ապրանքներ իրացնելը առաջացնում է տուգանքի նշանակում պաշտոնատարանցի նկատմամբ սահմանված նվազագույն աշխատավարձի 100 ապատիկից մինչև 200 ապատիկի չափով։